վերջացրեց, ներս իրաց։ Այդ դիշաոտնուկները, որ աաթորներով փոխարինվել, դրա մասին խոսալել անգամ չեմ ուզում, իսկ ճաշարանի մասով ես ոչ թե այնքան էլ կողմ չեմ, ես դեմ եմ, որ ճաշարանները մեր 17-18-րդ դարի սիստեմայով սպասարկվի մեր զինվորի սնունդը։ Այդ դարերում գոյություններ մարկիտանտների, ասենք, աշխատանք, դա բանակին գործող, բանակին զուգահեռ տարբեր բիզնեսմեններ էին, որոնք նախկին բանակայիններ էին կամ բանակայիններ չէին ընդհանրապես, սպասարկում էին թե մարդկանց սնունդի առումով, թե շոր, թե որոշ կարիքներ, ասենք, այնտեղ ամբարոք, անայք եւ այլն։ Այդ մարկիտանտների ծառայությունը հիմա մենք որ վերականգնենք, ես կարծում եմ դա հետքայլ է։ Մի քանի, ասենք, պատճառաբանություն ունեմ։ Առաջինը, ուրեմն բիզնեսմենը երբեք չի կարա փոխարինել մարդուն, ով որ փող ստանալու իհարկե կարիք ունի, բայց ավելի շատ իր ներքին դրդապատճառներն ունի։ Դա առաջինը։ Ես նկատի ունեմ պրոֆեսիոնալ զինվորականին կամ բանակում զինծառայողին կամ բանակի համար իր կյանքը դրածին կամ ազգի անվտանգության համար իր կյանքը դրածին, չի կարելի համեմատել բիզնեսմենի հետ, որը որ եկամուտը ակնկալում, այնտեղ դեբետ կրեդիտ, եսին այս մեկը մի քիչ լավ չի, որովհետև եկամուտ քիչ է բերում։ Դա առաջինը։ Երկրորդը, չես կարա բիզնեսմենին ասես, գործող բանակի շարքում գնա կերակրի զորքերին։ Եթե մենք ռազմական խոհարարների ինստիտուցիան ընդհանրապես վերացնում ենք, իսկ մենք այդ քայլում ենք արդեն այդ ուղղությամ զաղուց, տարբեր կենցաղային հողի վրա բսկրտոցներից խուսափելու համար ինչ որտեղ հայրական եւ տղամարդկային, ասենք, ֆունկցիաների կատարելու հարցում զլանալով մաքրելու եւ պատրաստելու ճաշ կազարմաներում մաքրության հարցում զինվորների վրայից դա հանելով թեթևացրեց իհարկե այնտեղ որոշակի իրավիճակը, բայց պատերազմական իրավիճակում այդ ինչով թեթևացրեց, դեռ մի քանի տարի առաջ սկսեցին մորքուրներին, հորքուրներին ընդունել գործի որպես խոհարարուիներ, եւ զորամասերում, ասենք, ոչ զինվորական խոհարարներ էին աշխատում։ Հիմա դա, այսպես ասած, ավելի ցիվիլ տեսք ստացավ եւ տենդերով հաղթում են ինչ որ բիզնեսմեններ, անունը այդ ֆիրմայի չեմ էլ ուզում տան։ Այդ ֆիրմային էլ, այդ մորքուրին, հորքուրին էլ չես կարա ասես, գրոհող զորքերի շարքում գնա առաջ եւ նախաճաշտու զինվորին տակ չայ կամ ճաշ եւ ընտրիկ, չես կարա, որտեւ ինքը զինվորական չի ընդհանրապես։ Հիմա մեր հասարակությունը շատ է սիրում մի հատ բառ՝ կոմբատանտ եւ ոչ կոմբատանտ։ Այդ ճաշեփողները ոչ կոմբատանտ են, ոչ կոմբատանտին չես կարա ասես, կոմբատանտներին գնա կերակրի արտիլերիայի ազդեցության տակ, այնտեղ հակառակորդի կրակային ճնշումների տակ եւ այլն, կամ սնայպերի կրակոցի տակ։ Իսկ զինվորական խոհարարը ուղղակի պարտավորությունների մեջ է իր մտնում զինվորներին, իր ընկերներին ցանկացած դեպքում մարտը լինի, մարտ չլինի, կերակրել։ Այդ թեկուզ դա արդեն հերիքը, որ իմ կարծիքով մեր ռեալ մարտական գործողությունների դեպքում մեր մարտունակությունը ընկնելու է, եւ դա հերիքը, որ ես դեմ լինեմ այդ նորարարությանը, բայց իրականում դա նորարարություն չի, դա հետքայլա, ուղղակի պատմությունը մի քիչ թող լավ ուսումնասիրեն, դա նորարարություն հայտարարողներ։ Միջային հեռախոսների կիրառելիությունը որքանով է թույլատրելի զինվորներին։ Ես երկու զավակ ունեմ, որոնք ծառայում են բանակում։ Մեկը զորակոչվել է 2 տարի առաջ, մեկը մի տարի առաջ։ Ու եթե ես ասում եմ դա, ես նաև հաշվի եմ առնում, որ իմ երեխաներին էլ է դա վերաբերվում, իմ որդիներին։ Ես կարծում եմ, հեռախոսները բանակում պիտի չլինեն, մանավանդ շարքային սաստավի ձեռքում։ Մինչև հիմա այդքան խելք ու շնորհք չենք ունեցել, ասենց չակերտավոր IT զարգացած երկրում ապահովենք ցանկացած զորամաս
Skype կամ Viber կամ WhatsApp կապով, որ ամեն կրկնում եմ զինվորական, զինծառայող կարողանա վիդեո կապով, տեսակապով ընտանիքի հետ կապնվելու հնարավորություն ունենա։ Դա է խնդիր առաջացնում հեռախոս ունենալու։ Իսկ որ հեռախոսը դա վատ է, վերեմ մի հատ հասարակ օրինակ, գիտեք, որ ցանկացած հեռախոս, դու զանգում ես, թե չես զանգում, ինքը միշտ կապի մեջ է, ինքը ռադիո սիգնալ է բանանում, հեռարձակում, եւ այդ ռադիո սիգնալների հավաքածում ցանկացած հակառակորդ, այսօր մեր թե Օսմանյան Թուրքիան, թե Ադրբեջանի Հանրապետությունը կարողանում է սարքերով տեսնել, որտեղ են հավաքված 10, 15 կամ 50 հեռախոս։ Ու այդ 50 հեռախոսի վրա հարվածելուց նա անվրեպ կխփի 50 հոգի հայ զինվորի։ Չի կարելի հեռախոս տալ անձնակազմին։ Ես գաղտնիքները դուրս թողելու, ասենք ինչ-որտեղ ինֆորմացիոն արտահոսքման, ես նույնիսկ դրա մասին էլ չեմ ասում։ Հեռախոսները, երբ որ տալիս ես զինվորներին, մեր խոցելիությունը մեծանում է։ Այդ առումով եմ ես դրան դեմ։ Ես հասկանում եմ, որ խնդիրներ կա ավելի մարդկային դեմք ունենալ, ավելի սիրաշահել ընտրողներին, մայրերին և հայրերին, ովքեր որ հեռատես չեն իհարկե, որտեղ եթե իրանք հեռատես լինեն, իրանք կասեին, տղա ջան, հեռախոս կես պետք չի, փող չեն լսնի այդ հեռախոսի մեջ, որտեղ այդ հեռախոսի վրա կարող է ռակետ գա։ Մեր հայրերին և մայրերին, ասեմ, սենց մի հատ բա, հայտնի Իշկերիայի, Չեչնիայի առաջին նախագահին խփել են հեռախոսի պատճառով, հրթիռը եկել է հեռախոսի վրա, ոչ իրա տեղը գիտեին, որ ճետմաթան մեջ ինքը ինչ-որ ձև երևում էր, բայց հեռախոսա կապը ֆիքսվել էր համապատասխան սարքում և հրթիռը եկել էր հենց հեռախոսի մոտ պայթել էր։ Նույն ձևով, դուք համոզված եք, որ ասենք ապրիլի 16 թվականի ապրիլին, այն որ ճշգրիտ հարվածներ էր իրանց արծել, իրան հասցնում, չէր հասցնում հեռախոսների մի քանիսի իրար կողք գտնվելու պատճառով հենց այդ տեղը, որ խփում էր։ Կարճ ասած, մեր հայ ծնողները շատ հաճախ իրանց երեխաներին ավելի շատ ոչ թե սիրում են, այլ իրանց թվում է, թե սիրում են, որտեղ եթե իրանք սիրեն, այդ իրանց երեխաների անվտանգության մասին ավելի շատ կմտածեն, քան թե իրանց նյարդերը, որ հանգիստ լինի, իրանց ծնողների, ոչ թե զինվորների։ Ձեր զավակների մոտ կա հեռախոս։ Կա, ոնց որ բոլորի մոտ, բայց ինձ թե մի որդիս, թե մյուս որդիս, երկուսն էլ երդվել են, որ առաջնագից գնալուց հեռախոսը անջատել են, հասկանալով ես ամեն ինչ, ինչ-որ ես իրանց բացադրել եմ, ինչ-որ հիմա ձեզ եմ ասում, իրանք ինձ երդվել են, որ առաջնագից գնալուց հեռախոսը կանջատել։ Ինչ կմաղթեք մեր ծնողներին, նորակոչիկներին և ղեկավարությանը։ Նորակոչիկին, որ արդեն զորակոչվում է, շատ քիչ բան կա ասելու, միայն հրամանատարներին լսեք, շատ հաճախ իրենք ձեր արժանապատվությանը չեն կպնում, այլ փորձում են ձեզ ինչ-որ բան սովորացնել։ ծնողներին խորհուրդ կտայ, որ իրանք հիշեն, որ իրենց երեխան բանակում է և հասուն մարդ է, և նույնիսկ հասուն մարդ եթե չլիներ, թուրքը հավեսով իրենց զավակի վրա կկրակի, իրենք ավելի շատ թող մտածեն անվտանգ իրենց երեխաները տուն վերադառնան, քան ասենք իրենց չաղ ու բախտավոր տեսնեն, ոչ թե կոնֆետներ ուղարկեն իրենց զինվորներին, իրենց զավակներին, այլ հնարավորություններ տան իրենց հրամանատարներին երեխաների հետ ավելի լավ աշխատել։ Այ ոնց որ, երբ որ աղջիկ ես տալի կողքի ընտանիք ու քո փափուկ բարձի մեջ պահելու արդյունքում աղջիկը լավ ավել չի անում կամ ճաշը մի քիչ լավ չի եփում, արդյունքում կոնֆլիկտներ ալնում, կատարյալ ապուշ պտի լինես, որ եթե ասես աղջկան, ասես վեշերը թավքի է, թում ենք տուն, քանի որ մենք այդ հարցում մի քիչ գոնը խելացի ենք, մենք էթում ասում ենք աղջիկ ջան, քեզ ճիշտ պահի, հա ճիշտ է, մենք ժամանակին քեզ չենք սովորացել կամպոտ եփել գետնամորուց, բայց այս ընտանիքում ընդունված է, սովորի, պետք կգա, այդ նույն ձևով վերաբերվենք մեր զավակներին, որոնք որ բանակ գնալուց շատ հաճախ ավելի տղամարդ են,
Քան ասենք իրանցից մի քիչ ավելի մեծ տղամարդիկ, որոնք բանակի երես չեն տեսնում։ Իսկ ղեկավարությանը մի քիչ ավելի շատ թող մտածեն նրա մասին, որ բանակը չի պատերազմում։ Բանակը դա գործիք է, պատերազմում է ժողովուրդը եւ ժողովրդի մարտունակության վրա թող աշխատեն։ Այ ոչ թե կենթանիներին պաշտպանելու պատճառով մեր ժողովրդին վտանգեն, ասելով, որ պադրոնը արգելենք Հայաստան բերելը։ Ու նմանատիպ ուրիշ հայտարարություններ։ Լավ կլինի մեր ռազմաքաղաքական եւ քաղաքական էլիտան ավելի լավ հասկանա, ինչ վտանգներ են մեզ շրջապատում ու ինչ հնարավորություններ ունի մեր ժողովուրդը այդ վտանգների դեմը առնելու, եթե նորմալ պարապի ու մարզվի, պատրաստվի դեռ բանակից առաջ եւ բանակի կողքը գտնված, ասենք, թեկուզ սահմանամերձ գյուղերը դարձնեն սահմանապահ, այդ էլ շատ կարևոր է։ Thank you.